Ամբողջ ժողովուրդը, հայերը, հայ ժողովուրդը կանի ձե վատ բաներ, վատ խոսքեր կարտահայտվի Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանների մասին, իրանք հեչ էն տպավորությունն է, որ իրանք ոչ կնայեն, ոչ կլսեն։ Հմի իրանք էս ամենը լավ է կնայեն, լավ է կլսեն ժողովուրդը ինչ կարծիք ունի իրանց մասին։ Հմի որ այդքան բանը լսել են, բացասական բաներ իրանց մասին, իրանք ոխակալված ոչ թե հանգիստ են ու լուռ են։ Լռությունը հանգստության նշան չէ իրանց մոտը։ Իրանք ավելի ոխակալված, ոխևորված, ոխակալված, ոխավորված ետ է նստան, չէ, հանկարծ ընտրվան։ Նախ իրանք իրավունք չունին իրանց անունները հայտնվեր էդ ցուցակի մեջ, ասենք ինչ-որ ժողովրդին ձեռ առնին։ Երկրորդն է, ետ է նստան, չէ, իրանցից ամեն ինչ սպասելի է, ամենավատագույն, ամենավատագույն գործողությունները իրանցից կսպասվի հետագայում, եթե Աստված ոչ արասցե, որ իրանք նստին։